Nicol Pașinian, Varman Karki Veraberial. Շնորհակալություն, տիկնակ պարոնայք, երեք անթույլատրելի իրադարձություն է տեղի ունեցել Հայաստանի խորհրդարանում. Ռուսաստանցի լրագրող Դմիտրի Կիսիլյովը հայ-ռուսական խորհրդարանական ակումբի նիստի ժամանակ անհարգալից տոնով և ենթատեքստով հայտարարություններ է արել Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի նահատակների և հայոց լեզվի հասցեին։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը պետք է քննարկի Դմիտրի Կիսիլյովին Հայաստանի Հանրապետության տարածքում պերսոնա նոն գրատա անցանկալի անձ հայտարարելու մասին հարցը։ Խստորեն դատապարտում եմ նաև նիստին ներկա Հայաստանի ազգային ժողովի պատգամավորների պահվածքը, որոնք չեն գտնվել անհրաժեշտ բարձրության վրա, և կարծում եմ, որ Հայաստանը պետք է բոլոր օտար երկրացիներին հստակ ուղերձ հղի, որ նման պահվածք ունեցող յուրաքանչյուր օտար երկրացի արժանանալու է հստակ հակահարվածի։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, Վարման Կարգի վերաբերյալ կարծում եմ կապ չուներ ընդհանուր առմամբ, բայց որովհետև խնդիր կար, միշտ մտածեք, Հայաստանը հայոց լեզուն, հայերի համար դա բավականին լուրջ, հոգևոր արժեք է, այնպես որ եթե նման իրողություններ կան, մենք կփորձենք տեսնել, թե ինչի հետ է կախված։